Լոռու մարզում տեղի ունեցավ քաղաքացիների մասնակցությունը տեղական ինքնակառավարման մարմինների որոշումների կայացման գործընթացներում ԵՄ-ը փորձի ներկայացում ծրագրի ավարտական համաժողովը։ Նպատակը ծրագրի շրջանակում կատարված աշխատանքների ամփոփումն էր։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ քաղաքացիների մասնակցությունը տեղական ինքնակառավարման մարմինների որոշումների կայացման գործընթացներում ԵՄ-ը փորձի ներկայացում ծրագրի ղեկավար Կարեն Զադոյանը կարևորեց կատարված աշխատանքները, շեշտելով, որ դրանք նպաստելու են հետագայում տեղական ինքնակառավարման գործընթացներում քաղաքացիների մասնակցության եւ հանրային վերահսկողության մեխանիզմների զարգացմանը Հայաստանում։ Ծրագրի վերջում նախատեսում ենք, որ այս համայնքային հանդիպումներից վերհանված խնդիրների հաջողության փորձի արդյունքով մենք կներկայացնենք նաև բարեփոխումների առաջարկություններ, ինչպես համակարգային, ամենպես էլ ընթացակարգային։ Կարեն Զադոյանը վստահեցնում է, այդ բարեփոխումների կատարումը կնպաստի քաղաքացիների մասնակցությանը տեղական ինքնակառավարման մարմինների որոշումների ընդունման գործընթացին, ինչպես նաև հանրային վերահսկողության իրականացմանը։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության ներկայացուցիչ տեղական ինքնակառավարման հարցերի բաժնի պետ Կարեն Բակոյանը անդրադառնալով ծրագրին համոզմունք հայտնեց, որոշումների կայացման հարցում քաղաքացիների մասնակցությունը պետք է դառնա ժամանակակից ժողովրդավարության և կառավարման անբաժանելի բաղադրիչը։ Հայաստանում քաղաքացիների մասնակցությունը տեղական ինքնակառավարման մարմինների որոշման կայացման գործընթացում ԵՄ-ը փորձի ներկայացում ծրագրի շրջանակներում կայացող այս համաժողովը կարող է էական առաջընթացի համար նախադրյալներ ստեղծելու և աշխատանքների հետագա ուղություններ նախանշելու լավ հարթակ հանդիսանալ։ Հատկապես գյուղական համայնքներում մարդկանց հետ աշխատելը, մարդկանց իրենց իրավունքները ներկայացնելը, բացատրելը շատ կարևոր եմ համարում, որովհետև իրենք մի քիչ ինֆորմացիայից զրկված են, մարդիկ իրենց իրավունքները պաշտպանելը չգիտեն։ Նման տեսակետ է հայտնում Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, կարևորելով Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի գործունեությունը։ Ըստ նրա, կազմակերպության կատարած աշխատանքն իր արդյունքն անպայման կտա։ Կատարված աշխատանքների մասին ավելի լավ պատկերացում կազմելու համար մասնակիցներին ներկայացվեցին Ստեփանավանում և Մարգահովիտում World Cafe ֆորմատով կազմակերպված միջոցառման վերաբերյալ տեսանյութեր։ Հանդիպման ժամանակ խմբային աշխատանքների միջոցով մասնակիցներն ամփոփեցին Մարգահովիտում և Ստեփանավանում կազմակերպված նմանօրինակ միջոցառումների արդյունքները, լսեցին նոր գաղափարներ և առաջարկներ։ Կարևոր են այսպիսի քննարկումները, մանավանդ այլ երկրների փորձ նույնպես որ ներկայացվում է և քննարկվում են հիմա առանձին խմբերով, դա շատ լավ մեթոդ է աշխատանք։ Լոռեցիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Մենու Աբրուտյանի կարծիքով նման միջոցառումների կազմակերպման հարցում շատ կարևոր է մասնակիցների ճիշտ ընտրությունը։ Առհասարակ ամեն դեպքում դրական միտում ունեն և հույս եմ հայտնում, որ նման միջոցառումների արդյունքում մեր երկրում ինչ-որ ժամանակ հետո մենք կունենանք այո մասնակցային կառավարման ինչ-որ մակարդակ։ Բնականաբար օգնում են խնդիրները վերհանելու, ինչպես տեսնում եք, ասենք մեր բոլորիս առջև դրված է խնդիրների շարան, և իհարկե բոլոր մասնակիցներին մտածել են տալիս, թե ինչ լուծումներ կարող ենք տալ։ Ըստ World Vision Հայաստան կազմակերպության Ստեփանավանի տարածքային զարգացման ծրագրի ղեկավար Արմինե Քալաշյանի, սա այնպիսի գործընթաց է, որը երկար ժամանակ է պահանջում։ Ծրագրի փորձագետ Սյուզաննա Սողոմոնյանը հավաստիացնում է, ծրագրի իրականացման ընթացքում բավական լուրջ խնդիրներ են վերհանվել, մասնավորապես տեղական ինքնակառավարման մասին օրենքում համայնքի ղեկավարը կարող է հասարակական կարգով խորհուրդներ ստեղծել, սակայն այստեղ լուրջ խնդիր կա։ Ինչ ենք մենք առաջարկում, նույն խորհուրդները, որ պետք է ընտրվեն, խորհրդի անդամները ընտրվեն հստակ շափանիշների հիման վրա, այսինքն մինչև ընտրությունները ձևավորվի մրցութային հանձնաժողով, որի կազմում կարող են լինել և քաղաքապետարանի ներկայացուցիչներ, և համայնքի ղեկավարը, և քաղաքասարակության ներկայացուցիչներ, ովքեր կձևավորեն մրցութային հանձնաժողովը և կընդունեն համապատասխան փաստաթղթեր խորհրդի անդամների ընտրության համար։ Ծրագրի մյուս փորձագետ Արթուր Սուքեսյանի կարծիքով ծրագիրն իր առջև դրված նպատակին հասել է։ Համայնքներում տեղի ունեցած հանդիպումների ընթացքում ծանոթացանք համայնքներում առկա խնդիրներին, համայնքի բնակիչները հենց իրենք էին բարձրաձայնում ոլորտում առկա խնդիրները, և
ստացանք մի պատկեր, որը կարելի ասել ավելին էր մեր սպասվածից։ Նմանատիպ միջոցառումը իրականացրել նաև Վրաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան Սամսխե Ջավախեթի շրջանի Ախլցխա քաղաքային և Վալի գյուղական համայնքներում։ Վրաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա հասարակական կազմակերպության ընտրական ծրագրի համակարգող Լելա Տալիուրի խոսքով նմանատիպ տարածաշրջանային ծրագրերը շատ կարևոր են, դրանք փորձի փոխանակման հնարավորություն են ընձեռում և օգնում են վերանել որոշակի խնդիրներ։ Հենց հիմա մենք որոշումների ընդունման գործընթացում քաղաքացիների ներգրավվածությունը ապահովելու մեխանիզմների և ընթացակարգերի մասին նոր օրենքի ուղղությամբ մտածելու գործընթացում ենք։ Մենք որոշաջող մեխանիզմներ ենք գտել նաև հաշվի առնելով Չեխիայի Հանրապետության փորձը, ինչպես նաև բնակչությունից եկող գաղափարները, ինչպիսիք են առցանց կոնֆերանսներ կամ բացօթյա հանդիպումներ կազմակերպելը։ Հայաստանում քաղաքացիների մասնակցությունը տեղական ինքնակառավարման մարմինների որոշումների կայացման գործընթացներում ԵՄ-ի փորձի ներկայացում ծրագրի վերջնական արդյունքը կլինի ոլորտի բարեփոխումները։ Ծրագիրը իրականացվել է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի հասարակական կազմակերպության կողմից, գործընկերներ Վրաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի և Agora Central Europe հասարակական կազմակերպությունների հետ համագործակցությամբ, Չեխիայի Հանրապետության արտաքին գործերի նախարարության ֆինանսական օժանդակությամբ։